Հայաստանի մասին ԵԽԽՎ զեկույցից առաջ համազեկուցողները մի քանի օրից կլինեն Հայաստանում։ Համազեկուցողներ Ալան Միլը և Ջուզեպե Գալատին մայիսի 11-ից 12-ը պետք է ուսումնասիրեն, թե Հայաստանը որքանով է կատարում իր պարտավորությունները։ Անգլիացու իտալացի զեկուցողների ուշադրության կենտրոնում սահմանադրական փոփոխություններից հետո ընտրական օրենսգրքի բարեփոխումներն ու կոռուպցիայի դեմ պայքարն են։ Ընտրական օրենսգրքի բարեփոխումները և նոր ընտրական օրենսգիրքը արդեն բազմաթիվ նախկինում առկա թերությունների պատասխանները տալիս և սա ինքնին շտկում է։ Այդ թվում նաև տարբեր մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, անհատի ազատությունների իրավունքների դաշտում, անձի սոցիալիզացիայի դաշտում։ Նախորդ ԵԽԽՎ զեկույցից մինչև հաջորդը, որը կլինի եկող տարի, Հայաստանը կատարում է գլխավոր պարտավորություններից մեկը՝ ընտրական օրենսգրքի բարելավում։ Հայ օրենսդիրներն ու ԵԽԽՎ պատվիրակության ղեկավար Հերմինե Նաղդելյանը վստահ են, զեկուցողների համար անակնկալներ Հայաստանում չեն լինի։ Համեմատելու եզրեր անգամ չկան, ոչ մեր հարևան երկրի հետ, ոչ էլ մյուսների հետ, որովհետև ակնառու են այն փոփոխությունները, բարեփոխումները ժողովրդավարության ճանապարհով, համանդրության փոփոխությունը շատ բարձր գնահատականներով ընկալվեց եւ ընդունվեց ընդհանուր պետական կառավարման համակարգի, քաղաքական համակարգի մեջ փոփոխությունները։ Եվրոպացիները համանդրական ու ընտրական բարեփոխումներից բացի մշտադիտարկում կանցկացնեն նաեւ կոռուպցիայի դեմ պայքարում։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Արտակ Զաքարյանը վստահ է, որ կոռուպցիոն ռիսկերի գնահատման ու կանխարգելման հարցում նույնպես կան դրական փոփոխություններ։ Մենք ինքներս շահագրգիռ չենք, որ այնպես ինչպես Ադրբեջանն է անում, գնանք, կաշառենք, բերենք մեր դաշտ, փորձենք լոբիստական ճնշումներ գործադրել, որպեսզի մեր երկրում առկա խնդրումների մասին լռեն կամ չասեն դրանք։ Մենք ինքներս միշտ բաց հասարակություն, որպես ժողովրդավար հասարակություն, որպես կայացած քաղաքացիական ինստիտուտներ ունեցող հասարակություն, մենք բաց եւ անկեղծ զրուցակից ենք։ ԵԽԽՎ զեկուցողները կհանդիպեն նախագահի, վարչապետի, արդարադատության նախարարի ու գլխավոր դատախազի հետ։ Հանդիպումներ կլինեն նաեւ խորհրդարանական խմբակցությունների ներկայացուցիչ ԵԽԽՎ-ում հայկական պատվիրակության անդամների հետ։ Մանուիլ Իլիցյան, Շաքե Ղազարյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։